Հասկական այդ ղազախական ծորենի հետ ի՞նչ է կատարվում։ Էս ի՞նչ է կատարվում, ուղղակի որ նայես ոնց որ բանը լինի։ Չէ, կոնսպիրացիա չէ, այդ ոնց որ բանի սցենարիստները գրելիս լինեն, օպերացիա Ի կամ Շուրիկի նոր արկածները։ Լսեք, հարգելիներս, կա ապրանք։ Ես հələ եկեք մոռանանք ընդհանրապես, ուրեմն ցանկացած ցորեն ինքը շուկայական ապրանք է։ Ես հələ չեմ այդքան բան անում։ Կա ապրանք, կա ցորեն ապրանք, կա, չգիտեմ, 1001 ապրանք, կա առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ, վեցերորդ, 80-երորդ, 90-երորդ տեսակի ապրանք, ինքը ունի գին։ Ինքը ունի գին։ Եվ ինքը ունի լոգիստիկա։ Հիմա նոր ճանապարհով X ապրանքը A կետից եկել է հասել B կետը։